Ազ նակազմս գերազանց վիճակում է։ Երեխեքի դրամատրությունը լավ է։ Ամեն ինչ շատ պարզ է։ Մենք մեր հողն ենք պաշտպանում, մեր տունն ենք պաշտպանում։ Այսի շարունակվելու այնքան, մինչև իրանք չհանձնվեն։ Այդքան բան։ Այսին շատ լավ է դրամատրությունը, ամեն ինչ լավ է եղել։ Արդեն սովորել եք այս ամեն ինչը, ճիշտ է։ Ուրտես լավ է։ Հա, ուրջ է հազա։ Գնելու ենք էլի, ոնց որ մեր բանը ծնողները, մեր պապերը մեզ օրինակ են ծառայել, որ պատերազմում պետք է գրածուց կան։ Նույնը մեր կոպիտ ասած իրանց գործը մենք շարունակում ենք նույն մարտական ոգով, նույն աշխարհ հայացքով։ Այն միշտ ավելակ չի։ Ոնց որ մեր նամանտանը ասա, մեր պապերից եկած գործը շարունակում ենք ու միշտ դուխում ենք, մեր դուխը միշտ դեմ է։ Ամեն ինչ շատ լավ ստացվում է, ոչին պրոբլեմը չի ստացվում, մենք հետաքրքրության ժամանակ մեր խնդիրը կարելի է։ Հստակ գիտենք, որ մենք մեր գործը անում ենք, մեր խփածը գնում է, տոշնի գնում է։